դուրս են գալիս գետի վրա, մի փոքր։ Հիմնական նպատակը, պարոն վարչապետ, այն է, որ այստեղ ունենում ենք հավաքատեղի հեծանվորդների, սպորտսմենների առհասարակ։ Ունենում ենք հանդերձարան, ունենում ենք սրճարան, ունենում ենք յոգայի հատված փոքրիկ, այսինքն մենք նախագիծը ունենք նախնական այդ 250 միլիոնը ունենք, այս երկու օրը ունենում ենք ծավալը։ Այսինքն արգելափակոցից արգելափակոցի մասին է խոսքը տեստեղի մասին։ Չէ, այս հատվածի մասին է, պարոն վարչապետ։ Ջրվեժից մինչև ներքևի ջրվեժը, ինքը մոտ գալիս է 3480 քառակուսի մետրի մասին է խոսքը այս հատվածի։ Սա իրականում հենց հիմնականում այստեղ հեծանիվ քշող, այսպես ասած, այդ խմբի ժողովրդի հետաքրքրման։ Լավ, հիմա մենք կարանք սենց սխեմա անենք, ասենք բանի պետական ներդրումով սա բերենք ինչ-որ տեսքի, հետո տանք, տվենք վարձակալության մրցույթով։ Իհարկե կարող։ Այսինքն մրցույթով վարձակալություն համ քաղաքին եկամուտ կլինի։ Վստահաբար։ Հիմա ասենք այս Երևանի ամենահայտնի ձկնորսական գոտին է եւ որպես միտք, որի շուրջ կարանք մտածենք այս հատվածներում, այս նկատի ունեմ այդ տրամաբանությամբ էլ կարանք զարգացնենք, էլի։ Շատ լավ, Եթե օրինակ ասենք իրանց էլ այս ծրագրի շրջանակում հրավիրենք, որովհետև ես ինչքան հասկանում եմ, հիմնականում, հա, էլի, կամուրջից, ներքևից մինչև հիմնական ձկնորսները գալիս են ստեղ։ Եվ եթե պարզվի, ես չգիտեմ, պարզվի, որ ստեղ կարելի է օրինակ որոշակի ձկների պոպուլյացիայի հետ կապված ծրագիր անել, որ ձուկ կլինի, սպորտային ձկնորսություն զարգացնել, այսինքն կարա դառնա մի հատ շատ հետաքրքիր ծրագիր, էլի։ Այս հատվածները արդեն դուք վարձակալությամբ տվեք, այս տարածքի եւ քաղաքի համար եկամուտի աղբյուր։ Շատ լավ, պարոն վարչապետ, այս նախագծով առաջ ենք շարժվում, մասնավորի համար մրցույթ կառուցում ենք, մասնավորի համար մրցույթ ենք կազմակերպում, մասնավորներից մեկը վստահաբար կգա կվարձնի։ Իսկ ընդհանուր այն մեծ ռեկրեացիոն գոտու նախագծի հետ կապված մենք ինչ որ բան Պարոն վարչապետ, մենք ամբողջը ունենք վերլուծած, սահմանագծած, բոլոր ինչ պետք է գույքագրել, պատմամշակութային հուշարձաններ, կենսաբազմազանությանը վերաբերող բույսերը, կենդանիները, բոլորը ունենք ֆիքսած։ Մաստեր պլան ունենք։ Այո, Մաստեր պլան ունենք։ Ամբողջական, էլեկտրոնային մաստեր պլան ունենք։ Որտեղից որտեղ, որ հատվածից որտեղ։ Կորեայի ձորից մինչև Կորեայի ձորից մինչև բան, Հաղթանակի կամուրջ։ Դե սա շատ կարևոր նախագիծ է։ Իհարկե, որ մաստեր պլանը ունենք, այդ նշանակում է կարող Կներեք, կտոր Հաղթանակի կամուրջից հետո Հետո էլ կա։ Նորագյուղն էլ ա մեջը, որովհետև Եթե մաստեր պլան ունենք, այդ նշանակում է կտոր-կտոր կարանք իրագործենք եւ ռիսկերը այդքան մեծ չեն։ Բայց ես հասկանում եմ, որ սա կարանք չհետաձգենք։ Չէ, սա պատրաստ է։ Այստեղ նաև, պարոն վարչապետ, մետաղական կամրջակ ենք նախատեսում դիմացի հատվածը, որ անցնի, այնտեղ մաքրում ենք, բան ենք, էկրան ենք դնելու ֆիլմադիտումների համար առանձին, տենց զոնա սարքելու համար։ Բարև ձեզ։ Բռնել եք։ Իհարկե, բռնել ենք։ Ես ինչ է կողակ, Կողակ, կողակ։ Հիմա բռնում եմ։ Իսկ հաճախ եք գալիս այստեղ։ Մոտ ենք ապրում։ Կա ձուկ, կա ձեր կարծիքով ինչքան ձուկ կա։ Կիլո, թվեր կա։ Հա։ 5-6 կիլո բռնում ենք։ Ասենք ոչ թե լավ չի։ Մի օրում 5-6 կիլո ձուկ եք բռնում։ Պրոստը թոռ են շատ գցում, էլի, թոռ Բան, ստեղ սպինինգ չկա ընդհանրապես, Չէ, հա։ Սպինինգ, ֆիշինգ չկա։ Ամենա Մամուր, խմոր, որ Դե ամենակարևոր բանը, պարոն վարչապետ, այն է, որ կետ ա դառնում, որտեղ կարելի է կանգնել, գնալ փոխվել եւ գնալ հետո աշխատել։ Չէ, Ջուր առնել, շատ պոպուլյար, Ջուր ամենակարևորը։ Պոպուլյար ու սիրված տեղ է։ Ուղղակի, ասենք, սկսած աղբահանության հետ կապված պրոբլեմներ եւ այլն եւ այլն, բան ա։ Լավ բան է։ Բարև պարոն Փաշինյան։ Պարոն Ալյան, բարև։ Պարոն Փաշինյան, երկու բառով, պարոն Փաշինյան, նախ առաջինը շնորհակալություն ենք ուզում հայտնենք, նամակը որ գրել ենք, ես եմ գրել, Մուշեղյանը ես եմ, հա, խորին շնորհակալություն եմ հայտնում։ Այս ամեն ինչը մի հատ ռեստարտ տվեց մեզի, որ ասենք մեր մոտ հաճախող սպորտսմենները, որոնք որ ասենք 500-ից 600 հոգի են, հիմա դարձել են արդեն 2000 հոգի։ Ու գնալով ավելանում, անկեղծ եմ ասում։ Անկեղծ եմ ասում, սեզոնային կարա լինի ամառը, դաժե ավելի շատ ա լինի, ավելի շատ ա լինի։ Այն ինչ որ սարքավորումներ կա, Պոլնի բանով լրիվ բավարար է, որ կարանա սպորտսմենը ստեղ պարապի եւ դառնա կայուն, ճկուն խելք ունեցող մի անձնավորություն, ընտանիքի պիտանի մա դառնա։ Առավոտից ստեղ են, կարգ ու կանոնը բարձր ձևի, հարգանքը բարձր ձևի, մեծ ու փոքր հարգանքը միանվագ, ծխել չի կարելի, խմելը մի քիչ են կողմ հեռու։ Խնդրանքը մի քիչ արդեն այսօր պլակատներ էլ են կպցրել մեր բաներով, որ խոսքի կարդան գոնե ժողովուրդը մի փոքր բարձրանա, մի փոքր որ կարանա շերտը բարձրանա, ստե չխմեն, ստե չկեղտոտեն, մենք ամեն օր չհավաքենք, ու կարծիքով այդտեղից ստարտ կլինի ու շատ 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 շնորհակալ ենք։ Մեր անձնակազմում, մեր կոլեկտիվը։ Այցի առիթը ինչ է, մենք գիտեք, որ ձորի հետ կապված մեծ ծրագրեր ունենք, ընդհանուր ստեղից մինչև, այսինքն ուզում ենք ամբողջը տենց ռեկրեացիոն գոտի ստեղծենք եւ նախագծերը բան արված է, եւ վերջին առիթն էր, որ ասում ենք ասֆալտը թարմացնենք, բայց հետո այդտեղից սկսեցինք, ինչքան ավելի ընդլայնվում են ծրագրերը, այսինքն ասում ենք մենակ ասֆալտը չլինի, մի քիչ բովանդակությունն էլ բան անենք, որովհետև այն ինչ որ տեղի է ունենում շատ կարևորվում է, էլի։ Մենք նույնիսկ ազգային անվտանգության ռազմավարության մեջ նույնիսկ street workout-ի հետ կապված հատուկ բան ունենք, որ մենք հանրապետությունում այդ ձևը պետք է զարգացնենք ու հիմա տարբեր տեղերում ծրագրեր ենք անում եւ իհարկե այս շատ կարևոր տեղ է եւ նախ կոլորիտը ստեղի շատ մի ուրիշ ձևի Երևանի համար տենց առանձնահատուկ մի ուրիշ ձևի, պարոն Փաշինյան, բայց հիմա մտածում ենք ոնց անենք, որ եւ համայնքի եւ կառավարության կողմից ներդրումները նախ այն ինչ որ կա այդ ժառանգությունը պահպանվի եւ տենց ավելի լավ լինի ու փոխանցվի։ Ես մի երկու բառով ասեմ, վերևը մենք պտղատու ծառեր ենք տնկել, ջրվում է իրանք սաղ, մյուս ամռանը երևի սենց քարերը չենք տենա, սաղ ծառեր կլինի։ Եթե թույլ կտաք մի հատ է բասեյնը ցույց տամ, նայեք։ Հա, իհարկե, իհարկե։ Արեք գնանք։ Ստեղ մենակ հիմիկ էս պայդրությամբ մեր ջուրը սա շատ սակավ է, բայց հուսամ որ կուժեղանա։ Հանրապետություն աշխարհ։ Հա, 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 էտիկ ոչ մի բան չի կարանի, բայց ինչ ունենք, ունենք։ Վերջը լավ է դրանում։ Շատ, շատ, շատ բարձր, բարձր։ Ում էլ վատ գալիս է, մի անգամից փոխում ենք 170 տակ ճանապարհ ենք դնում, որ էլի գա, կամ էլ ընդհանրապես չի գա։ Այո կամ ոչ, մեր տեղինը մերը չի։